Որպես հոբի ու որպես ինչ-որ այլ մասնագիտություն զարգացնելու իմ մոտ, գալիս եմ, որպեսզի նոր բաներ սովորեմ։ Սահմանի տղաները նոր մասնագիտություն են ձեռք բերում, նրանք կսովորեն լուսանկարչություն, որով հետագայում կարող են աշխատանք գտնել։ Շատ եմ սիրել, շատ եմ երազել մասնակցել, բայց իդեալական հնարավորություն է, ճիշտ ասած, մեր նման մարդկանց համար։ Այս տղաները վիրավորվել են զինվորական ծառայության ընթացքում և այսօր բուժվում են Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում, որտեղ էլ Երևանիմ Սեր հիմնադրամը կազմակերպել է դասընթացը։ Ծրագրերի հիմնական նպատակը տղաներին, ովքեր որ վիրավորում են ստացել, նոր հմտություններ ուսուցանելը կամ վերապատրաստելն է, որը կարող է նաև հիմք դառնալ նրանց համար ոչ միայն հետագայում նոր հոբի ձեռք բերելու կամ հասարակության առավել կոնկրետ ոլորտներում ինտեգրվելու, այլև նաև աշխատանք ձեռք բերելու համար։ Հայրենիքի պաշտպան ծրագրի մեկնարկի մասին նախագահ Արմեն Սարգսյանը հայտարարել էր դեռ հունվարի 28-ին հայոց բանակի օրը։ Ծրագիրն ուղղված է օժանդակելու այն անձանց, ովքեր վտանգել են իրենց կյանքը ծառայության ընթացքում և դրա պատճառով ձեռք են բերել հաշմանդամություն։ Հայրենիքի պաշտպան նախաձեռնությունը նպատակ ունի օժանդակել զինվորական ծառայության ընթացքում հաշմանդամության կարգ ստացած զին ծառայողներին գտնել նրանց համար աշխատանք։ Այսինքն նախաձեռնությունը պետք է կապող օղակ լինի բանակում ծառայած հաշմանդամություն ստացած անհատների, բանակի և մյուս կողմից պետական կառույցների, լինի դա նախագահի ինստիտուտը կամ զանազան պետական կառույցներ, լինի դա հասարակական կազմակերպություններ, համալսարաններ, նույն ակադեմիան։ Տղաների մի մասը մասնագիտություն ու աշխատանք արդեն ունի, բայց լրացուցիչ գիտելիքներն ու հոբին մասնագիտականի հասցնելը չեն խանգարի, նրանց հետ պրոֆեսիոնալներն են աշխատում։ Երկու ամսվա ծրագիրը, որի մեջ գիտեք, ինստիտուտի նման չենք դասավանդում, մենք ավելի շատ կյանքով բացատրելով սովորացնում ենք ուղղակի հասկանալ ֆոտո ապարատը, նաև հասկանալ կադրը, ինչա ժամանակատվածը այնքան չի, որ կարողանաս բոլորը գոնե նախնական գիտելիքներ տալ, ուղղակի նպատակը նաև հետաքրքրություն առաջացնելն է ու նաև ճանապարհները ցույց տալ, թե ոնց կարաս ինքնուսուցիչությամբ զբաղվես։ Տղաներին դասավանդում են Հայաստանի նախագահներին ու աշխարհահռչակ հյուրերին հավերժացնող օպերատորն ու լուսանկարիչը։ Անսպասելի անակնկալներ Հայրենիքի պաշտպանների համար դեռ լինելու են, ասում են կազմակերպիչները և փակագծերը փակ պահում։ Վոլոդիա Հովսեփյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։